Համախառն ներքին արդյունքի մակարդակով աշխարհի երկու առաջատար երկրները ԱՄՆ-ն եւ Չինաստանը մեկ շնչին ընկնող ՀՆԱ-յով ճշգրտված գնողունակության համարժեքով աշխարհում համապատասխանաբար 9-րդը եւ 78-րդն են։ Global Finance ամսագիրը հրապարակել է աշխարհի ամենահարուստ 100 երկրների ցանկն այդ ցուցանիշով։ Առաջատարը Լյուքսեմբուրգն է, որտեղ մեկ շնչին ընկնող ՀՆԱ-ն գնողունակության համարժեքով ճշգրտված $143,743 է։ Մակաոն երկրորդն է $134,141-ով։ Երրորդը Իռլանդիան է $133,895։ Հաջորդում են Սինգապուրն ու Կատարը համապատասխանաբար $133,737 և $112,283-ով։ Այն պետությունները, որոնք փոքր են, այսպես ասած քաղաքպետություն են եւ մեծ քանակությամբ հարուստներ են այնտեղ ապրում, ցանկի վերևի հատվածում են գտնվելու, որովհետեւ բաժանած բնակության հետ հարուստ ավելի հարուստ են լինելու։ Դրա համար Մակաոն, օրինակ համար Լյուքսեմբուրգը, Սինգապուրը, որոնք քաղաքպետություններ են եւ հարուստ քաղաքպետություններ են, առաջին շարքում է զբաղեցնում։ Իսկ մեր երկիրն այս 100-յակում 82-րդն է, մեկ շնչին ընկնող ՀՆԱ-ն գնողունակության համարժեքով ճշգրտված $21,746 է։ Մեզ հաջորդում են Իրանը, Բրազիլիան, Ալբանիան, Բոսնիա և Հերցեգովինան, Ադրբեջանն 93-րդն է։ Հայաստանի Հանրապետությունը ըստեղության ռեգիոնալ երկրների հետ ու իր հարևան հարավկովկասյան երկրների հետ, կարելի ասել, նույն հարթությունում է։ Մեր խնդիրը պետք է լինի ոչ թե մի քանի $100 կամ մի քանի տոկոսով այս կամ այն երկրից առաջ լինելը, մեր խնդիրը պետք է լինի տնտեսության նոր որակի հաղորդումը, արդյական տնտեսության կառուցումը, որը որ արդեն նավորություն կտա որակապես ավելի բարձր մակարդակ ունենալ մեկ շնչի աշխարհում։ Մեկ շնչին ընկնող ՀՆԱ-ն գնողունակության համարժեքով ճշգրտված ըստ էության հավասարը կշռում է տվյալները, որպեսզի պարզ լինի, թե որ երկրում ինչ արժեք ունի գումարը։ Փողը տարբեր է տարբեր պետություններում, ինչի նկատ ունեմ ես, այն դոլարը, ենթադրենք $100, որում Հայաստանի Հանրապետությունում կարելի ապրել, նույն ավելի քիչ կարելի ապրել այդ $100-ով Ամերիկայի Միացյալ Նահանգներում, դրա համար գնողունակության պարիցետով այդ ցուցանիշը ճշգրտվում է, որտեղ հավասարակշռություն լինի։ Օրինակի համար Բելարուսից մենք առաջ ենք մեկ շնչին ընկնող ՀՆԱ-ի հաշվով, բայց գնողունակության պարիցետով ճշգրտված իրանք ավելի բարձր են։ Գերխնդիրը ոչ թե առաջատար լինելն է, այլ թե ինչ ծավալի պահանջմունքներ են կարողանում ապահովել։ Ըստ տնտեսագետ Արմեն Քթյանի, կան մեկ շնչի հաշվով $100,000-ից բարձր եկամուտ ունեցող երկրներ, որոնք իրենց պետության անվտանգությունն ինքնուրույնաբար ապահովելու կարողություն չունեն։ Ըստ մասնագետի, Հայաստանն այս ցանկում կարող է ավելի լավ արդյունք ունենալ։ Հարցը կարելի է նայել այլ դիտակետից. Մենք արդյոք այդ եկամտային կարողությունները, որը որ կա, կարող ենք ավելի շատ արդյունք ունենալ։ Այդ նույն եկամտի պայմաններում կարող ենք աղտացյան ավելի ցածր մակարդակ ունենալ, ավելի շատ սոցիալական կարիքներ բավարարել կամ ավելի մեծ ծավալի, այսպես ապրանքներ ու ծառայությունների պահանջմունքի բավարարում ապահովել միջին վիճակագրական այս տանցու համար, կարծում եմ, որ կարող ենք։ Ամերիկյան ամսագիրը նաև աշխարհի ամենաաղքատ երկրների ցուցանիշն է ուսումնասիրել։ 192 երկրի ցանկում ամենացածր գնողունակությունը մեկ շնչի հաշվով հարավային Սուդանում է $455, Բուրունդիում $955 է, Կենտրոնաֆրիկյան Հանրապետությունում $1,123։ Նիկոլայ Ավետիսյան, Դավիթ Մաճկալյան, Լուրեր։